Սեքսված իրավիճակում, գրեթե անհնարության պայմաններում Հայաստանի Հանրապետության առաջին հիմնադիրները ստեղծեցին պետականություն, և չի լինում երկու ճար խենթերն են գտնում հնար։ Այդ խենթերը հայկական պետականության հիմնադիր հայրերը կատարեցին ամենակարևոր ընտրությունը, անկախ և ազատ հայրենիք ունենալը նրան գերադասեցին ամեն ինչից։ Ստանալով հսկայական պատասխանատվություն, նրանք դարձան մեր ժողովրդի ամենալուսավոր զավակների ժառանգը։ Քաոսից և համատարած ավերացումներից ստեղծեցին պետություն, դպրոցներ հիմնեցին, գրադարաններ բացեցին, համալսարաններ ստեղծեցին։ Նրանք դարձան մեր ժողովրդի ամենահոգևոր զավակների ժառանգը ու եկեղեցին մշակույթ արվեստ զարգացրեցին Հայաստանում։ Նրանք դարձան մեր ժողովրդի ամենախիզախ զավակների ժառանգը և կրկին բանակ ստեղծեցին Հայաստանում։ Նրանք դարձան նախորդ դարասկզբի Մաշտոցները, Նանեկացիները և Վարդան Մամիկոնյանները, վերջիններս պատգամը փոխանցելով հայ ժողովրդի գալիք սերունդներին, մեզ։ Այս ճակատագրական պահին հայ ժողովրդին համախմբելու, կազմակերպելու պատասխանատվությունը ստանձնեց օրվա գլխավոր քաղաքական ուժը՝ դաշնակցությունը։ Ես սրանով չեմ փորձում կարևորել իմ կուսակցության անձնացողին, բայց սրանով ուզում եմ պատասխանել բոլոր նրանց, ովքեր փորձում են բարկաբեկել հայ ժողովրդի ճակատագրի մեջ առանցքային դերակատարություն ունեցող ուժերին, անհատներին։ Դա արել են այն ժամանակ, դա անում են հիմա։ Շարժվի հայ ժողովուրդ, դու որոշած ես, որ չկանա այս աշխարհը։ Սրանից 104 տարի առաջ սա ասել է Արամ Մանուկյանը։ 104 տարի առաջ մեր նախնիները դուրս եկան պայքարի, հաղթանակեցին, որ ծնվի Հայաստանի առաջին հանրապետությունը։ Այսօր տասնյակ հազարավոր հայեր կրկին դուրս են եկել պայքարի։ Ցավոք, մեր ժողովրդի մղած հերոսամարտից, պետականության վերկերտումից ավելի քան մեկ դար անց հայ ժողովուրդը կրկին կանգնած է գոյաբանական նույն խնդրի առջև։ Մեր առջևում նույն ցեղասպան Թուրքիան է, նույն Ադրբեջանն է, նույն ծրագրերով և գործիքներով, սակայն նույն ենք նաև մենք, սարդարապատ և բաշաբարան հաղթած ժողովուրդով, Արցախը ազատագրած ժողովրդով։ Ուրեմն, այս անգամ էլ թշնամու ծրագրերը դատապարտված են և ձախողված։ Ձախողված են այդ բոլոր նրանք, ովքեր մեր երկրում սպասարկելու են թշնամու շահը։ Հարգելի ժողովուրդ, ճակատագիրը մեզ չի թողնում այլընտրանք։ Այս պայքարը հայ ժողովրդի գոյության կռիվն է, արժանապատվության կռիվն է, նամուսի կռիվն է, պետականության ու հայրենիք ունենալու կռիվն է, հետևաբար սա սրբազան կռիվ է, և այս պայքարը ավարտելու է մեր հաղթանակով։ Սիրելի այլերակիցներ, մենք այս ընթացքում մեր բարեկամ երկրներին, թշնամիներին, ամբողջ աշխարհին իցույց դրեցին և փաստեցին։ Առաջին, հայ ժողովուրդը ծնկիր չի եկել և պատրաստ է պայքարել իր հայրենիքի համար։
Հաջորդը, հայ ժողովուրդը չի ընդունում, որ օրվա իշխանության կտոր հայրենիքը հասնելու քաղաքականությունը։ Նիկոլը չունի ժողովրդի կողմից մանդատ երկիրը նոր զիջումների տանելու։ Մենք միասին փաստեցինք, որ ժողովրդին խաբելով իշխանության ղեկին հայտնված անձը այլևս ժողովրդի կողմից չունի աջակցություն, նա լեգիտիմ չէ։ Սիրելի հայրենակիցներ, մենք մեր մեկ ամսվա պայքարում ունենք մի շարք ձեռքբերում է։ Մեզ բոլորիս համատեղ ջանքերով հաջողվել է մոբիլիզացնել անհավանական ուժ։ Մեզ հաջողվել է համախմբել ամենատարբեր նախասիրությունների հետաքրքրություններ և զբաղմունք ունեցող մարդկանց։ Մենք բոլորս համախմբել ենք բոլոր նրան, ում համար թանկ է այս հայրենիքը, մեր հայրենիքը, և պատրաստ են պայքարել այս հայրենիքի համար։ Նայք ձեր շուրջը, այդ մարդիկ ձեր տողն են, ամեն օր դուք միասին քայլում եք, դուք գնալով դառնում եք բանակ, ովքեր պատրաստ են պաշտպանել իրենց հայրենիքը և միասին կառուցել նոր որակի պետություն։ Սիրելի հայրենակիցներ, մենք իսկապես հսկայական գործ ենք արել, սակայն արվածը չի կարող բավարարել մեզանից յուրաքանչյուրին, քանի որ գլխավոր խնդիրը շարունակում է մնալ այս պահին չլուծված, դավաճանը դեռ գտնվում է իշխանության ղեկին։ Բայց մենք մեր նպատակին այդքան մոտ չենք եղել, որքան հիմա։ Մեզ հարկավոր է լրացուցիչ ճիպ, պետք է ուժերի համախմբում, ասել են նորից կրկնում են, պետք է պահենք տեմպը, ավելացնենք ճնշումը և հաղթանակը անխուսափելի է լինելու։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր կյանքում գոյացել է ջրբաժան, այդ ջրբաժանը վերաբերվում է հայկական պետականության կենսական շահերին։ Ջրբաժանի մյուս կողմում, մի կողմում արժանապատվության կարողություններ ունեցող մարդիկ են, ովքեր պատրաստ են հանուն պետականության զոհաբերել ազնական շահերը, լծվել նոր որակի պետության կերպման ծանր և արժանապատիվ գործին։ Ջրբաժանի մյուս կողմում անվերջ մեզ խափած սեփական ժողովրդի օրակարգին և պետական շահերին դավաճանած պատերազմում պարտված իշխանական խունտան է, որը պատրաստ է զիջել ամեն ինչ բացի իր աթոռից։ Այս պատկերը տեսանելի այս հրապարակում գտնվող յուրաքանչյուրի, այս ցավով այս պատկերը տեսանելի չի դեռ մեր շատ հայրենակիցների։ Այսօր ստի, կեղծիքի, ֆեյքերի տարբեր ազդեցություններով փորձում են մեր հասարակությանը պահել մոլորության մեջ։ Մեր երկրին և պետությանը սպառնացող վտանգները ցավոք այսօր մեր ողջ ազգը չի դիտակցում։ Ես հիմա դիմում եմ նախ այս օրերին, բոլոր են անհատների ու ուժերի, ովքեր փորձում են քննադատել։ Մենք պատրաստ ենք լսել ցանկացած քննադատություն, բայց խոսքս ուղղում եմ բոլոր նրանց, ովքեր անընդհատ փորձում են գտնել պատճառներ և հիմնավորումներ այս հրապարակում չլինելու համար։ Տեսեք, բոլոր այն խոսքերն ու մեջբերումները, դրանք ընդամենը պատճառաբանություն են։ Մենք ասել ենք, հիմա էլ կրկնում ենք, այս հարթակը բոլորինն է։ Մի
պատճառաբանեք, որ չեք հավանում ես հարտակում գտնվող որևէ մեկին։ Դուք ես հրապարակում չեք ինչ որ մեկի համար։ Խնդիրը պարզ է եւ հստակ։ Սեղանին դրված է Արցախի եւ Հայաստանի գոյության հարցը։ Հետևաբար բոլոր հիմնավորումները դրանք ընդամենը պատճառաբանություն են։ Այսօր բոլորը պետք է լինեն ժողովրդի եւ Հայաստանի փրկության օրակարգի կողքին։ Սիրելի արենակիցներ, ուզում եմ խոսել մի շատ կարևոր նախաձեռնության մասին։ Մի քանի օր առաջ մենք այս հրապարակից հայտարարեցինք, որ հրավիրում ենք ազգային ժողովի արտահերթ լիստ մեր օրակարգով։ Շատերը սա ճիշտ չհասկացան կամ որոշտեն էլ դիտավորյան խեղաթյուրեցին։ Ինչ ենք մենք արել։ Մենք ասել ենք մեր օրակարգով Հայաստանի անվտանգության հայանպաստ օրակարգով հրավիրում ենք ազգային ժողովի նիստ, որտեղ հանդես են եկել հստակ հայտարարության տեքստով։ Այդ տեքստը սեղից հնչեցվել։ Այդ տեքստի հիմնական դրույթները հետևյալն են, որ չի կարող լինել որևէ լուծում, որի պարագայում Արցախը կլինի Ադրբեջանի կազմում։ Երկրորդ, չի կարող տեղի ունենալ սահմանագծման և սահմանազատման աշխատանքներ, քանի դեռ Ադրբեջանի զորքերը գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Երրորդ, հայ-թուրքական հարաբերությունները չեն կարող կարգավորվել ցեղասպանության, միջազգային ճանաչման ընթացքը չեղարկելու կամ ցեղասպանության ուրացման հաշվին։ Պահանջել ենք նաև հստակ հայտարարել, որ Հայաստանի ինքնիշխան և ամբողջական տարածքից որևէ զիջում չի լինելու Ադրբեջանի։ Հայաստանի տարածքում չի լինելու որևէ ճանապարհ միջանցքային տրամաբանության։ Ու ասել են, սա է քաղաքական օրակարգը։ Եկեք խորհրդարան, սա վերջնական ջրբաժանը։ Տեսեք, երեք երեկոյան հայտարարել են, որ չեն գալու։ Մինչև այդ ասում են, որ խորհրդարանական ընդդիմությունը վախենում է գալ խորհրդարան, նայի մեր աչքերին ու ասի ինչ որ ասում է հրապարակից մեկ, և երկրորդ ասում են խորհրդարանական ընդդիմությունը չունի օրակարգ։ Խնդրեմ ձեզ, ասել ենք տղա եք եկել, ու շատ ուղիղ ենք ասել, ու ասել ենք սա էլ օրակարգ։ չեն գալիս, երբ մեկ ու կես էջանոց հայտարարությանը որևէ տողի, որևէ բարի վրա չկա քննադատություն, չկա հակազդեցություն։ Երեք էջ հիմնավորել ենք դրա անհրաժեշտությունը, չկա որևէ բացատրություն։ չեն գալիս, որովհետև պատրաստվում են երկիրը հասնելու։ Ուրեմն, սիրելի այրենակիցներ, մենք հայտարարել ենք, որ ամսի երեքը լինելու է ձեր քաղաքական գերեզմանը, որովհետև այն հայանպաստ փաստաթուղթը, որը դրված է սեղանին, որևէ հայ մարդ չունի որևէ բացատրություն այդ փաստաթղթին չմիանալու։ Առաջիկա օրերին, սիրելի այրենակիցներ, մեր պայքարը կառուցվելու է դրաշուն Հայաստանի Հանրապետության բոլոր պետական հաստատությունները, հոգևոր, քաղաքական, մշակութային, ակադեմիական, բոլոր խավերը, էլիտաները,
հասարակական կազմակերպությունները պետք է հստակ արտահայտեն դիրքորոշում կամ կողմեն կամ դեմեն եւ սա ջրբաժանը ուրեմն հերիք է մոլորեսեն մարդկանց եւ խաբել այլևս բոլոր ճանապարհները սպառված են բոլոր ստերյու կերծիկների ճանապարհը փակված է սեղանին դրված է այն նվազագույն պահանջները որը անհրաժեշտ է պետականություն հայրենիք ունենալու համար ով որ դեմ է փաստաթղթին դեմ է Հայաստանին ու Արցախին Սիրելի արենակիցներ, եկող շաբաթվա մեր ողջ գործունեությունը տարուցելու ենք այս տրամաբանությամբ։ Տուն առ տուն գնալու ենք, բոլորը պետք է դիրքորոշվեն։ Պատրաստ եք։ Ուրեմն, հիմա առաջարկում եմ մենք մեր հերթական երթ իրականացնենք։ Երդը տեղի ունենալու Մաշտոց պողոտայով, այն հետև Կոյրյունով, Նալբանդյանով, մոտենալու ենք Արամ Մանուկյանի նաև, արձանի մոտ ծաղեկներ ենք տեղադրելու, երդի ընթացքում մեզ կարաշտորդ է նաև մեր հոգևոր հայրերը, խնդրում եմ ծափա արեք իրենց. Երդի առջևից կգնան նաև մեր գեներալները, գնդապետները, արժանի զինվորականները, ցույց տալով նաև, որ տեր են մեր ժողովրդին պայքարի։ Սիրելի արենակիցներ, կրկին երթ անենք, մեր ուժը ցույց տանք, համախմբենք, վերադառնանք հրապարակ և խոսենք եկող շաբաթվա մեր ծրագրերից։ Առանց Նիկոլ Հայաստան! Առանց